Հայաստանում այսօր էլ բազմաթիվ ընտանիքներ հազիվ են քարշ տալիս իրենց խղճու գոյությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ու միակ նպատակն էր իշխանությունը գրավելը, իսկ այժմ էլ այն պահելը շարունակում է սին հույսերով և դատարկ խոստումներով կերակրել ժողովրդին։ Իսկ մարդիկ շարունակում են խեղդվել աղքատության ու սովի ճիրաններում։ Ծանր սոցիալական վիճակում է ապրում Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի նախկին տրիկոտաժի շենքում բնակվող մնացականյանների բազմաթիվ ընտանիքը, որտեղ 6 անչափահաս երեխաներ կան, որոնց մայրը վերջերս է մահացել։ Երեխաներից 3-ը դպրոցական տարիքի են, սակայն դպրոց են հաճախում։ Նրանք ապրում են իրենց մորական տատիկի ու պապիկի հետ սարսափելի վատ պայմաններում։ Նշենք, որ աղքատության, գործազրկության մեջ խրված, իշխանությունների ստից ու խաբեությունից հոգնած ու հուսահատված հազարավոր հայաստանցիներ այսօր էլ լքում են երկիրը։ Վերջին շրջանում հաճախ են հանդիպում դուխովների գրառումների, ովքեր արտագաղթում են, գրում է Երևան Today-ը։ Դրանք այն մարդիկ են, ովքեր մասնակցել են այսպես կոչված թավշահեղափոխությանը, հավատացել են, որ ամեն ինչ լավ կլինի, որ Փաշինյանը կթեթևացնի իրենց հոգսերը, բայց փաստի առաջ են կանգնել։ Բոլոր արտագաղթողները բողոքում են, որ հիասթափվել են ամեն ինչից և որ իզուր են հավատացել Փաշինյանի խոստումներին։ Բողոքում են, որ իշխանապողությունից հետո իրենց սոցիալական վիճակը էլ ավելի է վատացել, որ սննդամթերքների գները շարունակում են աճել, թոշակներն ու աշխատավարձերը չեն բարձրացվել, նոր աշխատատեղեր չեն բացվել և որ ընտանիքի հոգսերը հոգալու համար նրանք ստիպած լքում են երկիրը։